ՀԾ հաշվապահ-9-ում այժմ աշխատավարձ հաշվարկելը ավելի հեշտ եւ արագ է։ Այսուհետ հավելում հաստատելիս համակարգը հաշվի կառնի տվյալ ամսում աշխատակիցների արձակուրդի, նպաստի, բացակայությունների օրերը եւ այդ աշխատակիցների համար օրերը ավտոմատ կվերահաշվարկվեն։ Համակարգի նախորդ տարբերակներում ավտոմատ լրացվում էին նորմատիվով, գրաֆիկով սահմանված օրերն ու ժամերը եւ ձեռքով նվազեցումներ կատարելու կարիք էր առաջանում։ Բացենք «Հաստատել հավելում» պահում փաստաթուղթը, ընտրենք հավելումը եւ սեղմենք «Լրացնել»։ Մեր օրինակում ունենք աշխատակից, ով ունեցել է բացակայություն տվյալ ամսում եւ ծրագիրն ավտոմատ պակասեցրել է աշխատակցի օրերը։ Ավելացվել է նաև մեկնաբանություն դաշտ, որտեղ ավտոմատ լրացվում է տեղեկություն օրերի նվազեցման կամ կադրային փոփոխությունների դեպքում։ Փաստաթղթում ունենք նոր կարգավորում՝ ժամերը խմբագրելիս չվերահաշվարկել գումարը։ Լինում է դեպք, երբ աշխատակցի աշխատած ժամերը կարիք է լինում խմբագրել, բայց դրանից գումարը չպետք է փոխվի։ Այդ դեպքում անհրաժեշտ է ակտիվացնել նշիչը, այնուհետև խմբագրել ժամը։